Եթե այս հարցի շուրջ ունենք պատգամավորների կողմից հարցեր կամ մտքեր, ապա սիրով համեցեք պարոն Պուրոսյան։ Արդյոք ես ճիշտ հասկացա, որ մեր մասնագետները կամ համաձայն չեն, կամ մասամբ համաձայն չեն հաշվի քննիչ պալատի եզակացությունների հետ, թե այլ բան կա։ Ոչ, մենք համաձայն լինել չլինելու խնդիր առհասարակ չունենք, մենք ունենք խնդիր, երբ որ հաշվի քննիչ պալատը գնում է ընդհանրեն 20 Ես 20 հետ ուսումնասիրություն է իրականացնում, եւ այդ 20 ուսումնասիրություններից պայմանական, ասենք, 15-ում չի հայտնաբերվում էական կամ 16-ում չեն հայտնաբերվում էական խախտումներ, հա, եւս երկուսում օրինակ, մոտավորապես այս դեպքն եմ ասում, անեական ինչ-որ չնչին շեղումներ են եղել, որոնք կարծում ենք հանձնաժողովում քննարկման արժանի չեն, այսինքն դրանք տեխնիկական բաներ են եւ այլն, որոնք բերենք ազգային ժողովում քննարկելու ընթիր չունենք, բայց այս երկուսի դեպքում որոշակի դիտարկումներ կան, որոշակի անհամապատասխանություններ կան, որոնք մեր կարծիքով լրացուցիչ քննարկման են արժանի, եւ մենք կուզում ենք նախ պարզաբանում լսենք առողջապահության նախարարությունից եւ հաշվի քննիչ պալատից, եւ բնականաբար եթե այդ պարզաբանումները մեզ բավարարեն, ապա բնականաբար այդտեղ մենք կավարտենք ամեն ինչ, եթե այդ պարզաբանումները չբավարարեն, բնականաբար մենք արդեն պետք է քաղաքական, այսպես ասած, պրոցեսով հետևենք, որպեսզի այդ խնդիրները լուծվեն, որովհետև խոսքը այստեղ պետական բյուջեի մասին է, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ֆինանսների հավաքագրած հարկի, քաղաքացիներից հավաքագրված հարկերի մասին է, եւ բնականաբար մենք ամեն ինչ պետք է անենք կառավարության հետ միասին, որպեսզի եւ հաշվի քննիչ պալատի հետ միասին, որպեսզի այդ գումարները ծախսվեն առավելագույն արդյունավետ եւ առավելագույն նպատակային, եւ այս առումով բնականաբար հարցեր կան, որոնք որ մենք տալու ենք եւ հուսով ենք կստանանք այդ պատասխանները։ Այլ հարցեր, մտքերի փոխանակություն, եթե չունենք հարցեր, ապա ես դնում եմ քվեարկության այս հարցը արգել ընկերներ, ովքեր են կողմ այս որոշման նախագծի ընդունմանը, որով մենք կրկնում եմ հունվարի 20-ին ժամը 11-ին անցկացնելու ենք համատեղ նիստ, եւ ես նաեւ կուզեի, որ եւս մեկ անգամ այստեղից ընդդիմադիր պատգամավորներին 23 թվականի սկզբի հետ կապված ուղակի կոչ անեի գալ եւ աշխատել, որովհետեւ իմ կարծիքով ոչինչ չարժե նրանց ելույթները, եթե նրանք հաշվի քննիչ պալատի եզրակացության քննարկման ժամանակ չպիտի գան, եւ սա շատ կարեւոր է, նրանք պետք է գան եւ իրենց սուր հարցերը ուղղեն կառավարությանը, որպեսզի մեր հանրությունն էլ ամբողջապես տեղեկատվություն ունենա այս կամ այն միջոցների ծախսման վերաբերյալ։ Ես կարծում եմ մենք բավական քաղաքական կամք ենք դրսևորում այդ հարցերը քննարկելու համար, եւ սա մեր նախաձեռնությունն է, դա երբևէ նախկինում նման բան չի եղել, որ իշխանությունը ինքը նախաձեռնի իր կառավարության գործնեության ուսումնասիրություն, ավելին ասեմ, ընդդիմության նախաձեռնությունները չեն արժանացել հավանությունների նման իրավիճակում, բայց մենք ինքներս ենք նախաձեռնում, որովհետև թափանցիկությունը, հաշվետվողականությունը մեր քաղաքական հանձնառությունն է, բայց ես կարծում եմ, որ նաև սա էլ է, հաջորդ աբսուրդին ենք մենք նաև հանդիպում, երբ որ կառավարության հաշվետվողականության եւ թափանցիկության մասին ոչ թե ընդդիմությունն է խոսում, կամ ոչ թե ընդդիմությունն է գալիս այդ նիստերին այդ հարցերը տալիս, այլ իշխանությունը, եւ ես կոչ եմ անում մեր ընդդիմադիր պատգամավորներին գալ աշխատանքի, ներկայանալ աշխատանքի, այն աշխատանքի, որի դիմաց նրանք վարձատրվում են, եւ կատարել իրենց աշխատանքը, այն է հարցեր հնչեցնել, պարզաբանումներ պահանջել եւ մեր քաղաքացիների հուզող բոլոր հարցերին հարցերը բարձրացնել։ Սա կարծում եմ կարևոր բան է, եւ խորհրդարանական պետության համար ամենակարևոր խորհրդարանի պարլամենտարիզմի էությունը հենց դա է, երբ որ ընդդիմությունը ունի կոնկրետ լծակներ եւ այդ լծակները կարողանում է ամբողջապես օգտագործել։ Հիմա այս պարագայում նա կարողանում է օգտագործել, բայց չի ուզում օգտագործի, եւ սա ինձ բնականաբար մեզ բոլորիս մտահոգում է։